Դրսի կյանքից Անահիտ Միտիչյանին շշեր հավաքել է մնաց։ Հիմա էլ խնամքով հավաքում կախում է ժամանակավոր կացարանի պատից։ Շշերը հանձնում եմ, հետո էլ ինձ համար բանման եմ առնում, ուտում եմ, կոնֆետա, խմորեղենա։ Արա Սարգսյանը ձմռանը դրսում չփայտանալու իր մեթոդն ունի։ Պետք է չնստել, նստես կքնես, քնես կսառես։ Լեննագանը ոտքով չափի։ Կարծեմ Լեննագանի բարբարով որ հասկնակ։ Անոթևանների կացարանում ձմեռը կանցկացնի ուղիղ 100 հոգի։ Բյուջեն ու կոֆոետ բարեգործական հիմնադրամը հոգում է միայն այդքանի սնունդը, կեցությունը։ Սկսված ատամի խոզանակից, սափրվելու գործիքներից, քիսայից, շամպունից, օճառից մնացած բոլոր հարցերը լուծում ենք մենք։ Անոթևանների թիվը սակայն ավելին է, ամեն օր դիմում ու դիմում են այստեղ գիշերելու, տաքանալու համար, բայց տեղ չկա։ Տեղ չունեն մնալու և զանգարում են, մարդը տուն փողոցում ամնում։ Զանգող այցելողներին առաջարկում են գրանցվել ու սպասել։ Հերթում սպասող կան մոտ 30 հոգի։ Կացարանի տնորեն նահազանգում է անոթևանների թիվը կտրուկ աճել է։ Գվինեայից, Բանգլադեշից, եվրոպական հովերով տարված սահմանախախտ օտարերկրացիներից բացի ավելացել են բանտից դուրս եկած ու գնալու տեղ չունեցողներն ու տարբեր երկրներից արտաքսված անտունները։ Աֆրիկյան նովելներ ու պատմվածքներ կարդում եմ։ Մացակ, ես հիվանդ չեմ, ես ուղեղը ստեղն եմ։ Տիկին Օլգան Վոլգոգրադից է, գնալու տեղ չկա, այս կացարանից ծերանոց կուղևորվի։ Տիկին Անահիտի ապագա հասցեն էլ ծերանոցն է, մինչև այս մի քանի ամիս զբոսայգում է ապրել։ Գնացել եմ Կիրովսկի պարկ, շատ ընտիր ընդունել են։ Այստեղ ասում է ավելի լավ է։ Այստեղ դորը ամեն ինչից գոհ եմ։ Կացարանի տնորենն ասում է, շենքը մեծ է, շատ անտունների կարող են տեղ տալ, բայց պետության ֆինանսավորումը 100 հոգու համար է։ Հիմա քննարկում են կացարանն ընդլայնելու հարցը։ Երեք երեկոյան էլ հերթական շրջայցն իրականացրին, ֆիքսել են դրսում ապրողներին, մինչև տեղ ազատվի։ Կան նաև պրոֆեսիոնալ անոթևաններ, նրանք սիրում են իրենց կարգավիճակն ու դրանից բխող անսահման ազատությունը։ Նրանք ուզում են ամեն օր երեկոյան հավաքվենք, ինչ-որ մի կրակ վառեն, կողքը նստեն, օղին դնեն, խմեն, այդ կանքով են մարդիկ ապրում, բռնի ուժով մենք չենք կարող նրանց բերել։ Կրչի շուկայի տարածքում անոթևանների մոտ 10 հոգանոց խումբ է ապրում, նրանց ոչ ոք չի կարողացել համոզել ու կացարան տանել, այս մարդիկ նույնիսկ ընտանիքներ են կազմել ու բաց երկնքի տակ տոնում են ազատության բոլոր օրերը։ Սուսան Բադալյան, Էդգար Դավթյան, Լուրեր։